Այս օրերին շատ է խոսվում ինչ է լինելու Նիկոլից հետո, ինչ ենք անելու նոր կառավարությունը, ինչպես է երկիրը դուրս բերելու այս իրավիճակից. Ես այսօր փորձելու եմ ներկայացնել մի քանի կարևոր քայլեր, գործողություններ, սկզբունքներ, որը պետք է իրականացվի այս չարիքի կառավարության հեռացումից հետո։ Ուրեմն, սիրելի հայրենակիցներ, Արցախը Հայաստանի անկախությունը վտանգված է ապազգային ապիկար իշխանության պատճառով։ Այս վիճակը պարտավոր ենք շտկել։ Հնարավոր է արդյոք։ Իհարկե, այո։ Ինչպես? Ելքը, անվտանգություն, համերաշխություն, կայունություն, առաջընթաց շղթայով ուժեղ Հայաստանի կերտումն է։ Ուժեղ Հայաստան կերտելու համար նախ պետք է հեռացնենք սրանց և ձևավորվի իշխանություն, որը կապահովի թուրքա-ադրբեջանական արտաքին ագրեսիայի զսպումը, արդիականացնելով Հայաստանի ու Արցախի միասնական անվտանգության համակարգը։ Այն պետք է հիմնված լինի ռազմավարական գործընկեր երկրների ներգրավմամբ, հայոց զինված ուժերի վերակառուցմամբ, նոր որակի միջազգային դիվանագիտության հիմնման վրա։ Այդ իշխանությունը պետք է վերաստատի Արցախի ժողովրդի անվտանգության և ինքնորոշման իրավունքի երաշխավոր լինելու Հայաստանի Հանրապետության հանձնառությունը, բացառելով Արցախի որևէ կարգավիճակ Ադրբեջանի կազմում։ Նոր իշխանությունը կբացառի Հայաստանի ինքնիշխանության և տարածքային ամբողջականության հաշվին հաղորդակցության ուղիների ապաշրջափակման անվան տակ միջանցքի տրամադրում թշնամի երկրին։ Ադրբեջանի կողմից ուժի կիրառման և ուժի կիրառման սպառնալիքի ներկո չի իրականացնի սահմանագծում և սահմանազատում։ Հայաստան-Թուրքիա հարաբերություններում կբացառի որևէ համաձայնություն, որը հարցականի տակ կդնի հայ ժողովրդի հայրենազրկման և ցեղասպանության իրողությունը։ Ինչպես նաև հայության հոգևոր մշակութային ժառանգության կրող լինելու իրավունքը։ Առաջնահերթ կարևորություն ենք տալու պարենային անվտանգությանը և պետական պահուստի խնդիրներին։ Կարևորագույն խնդիր է դիտարկվելու հայ ռազմագերիների, պատանդարվածների ու պավող այլ անձանց վերադարձը։ Սիրելի հայրենակիցներ, հիշում եք, մինչև ազգային ժողովի ընտրությունները սրանք հայտարարում էին, որ ռազմագերիները ոչինչ, հերոսներ են, թող մեկ երկու ամիս էլ սպասեն, բայց ընտրություններից հետո ասեցին ռազմագերիները դասալիկներ են և ցավոք մինչև այսօր մեր հայրենիքները, մեր հայրենակիցները գտնվում են գերության մեջ։ Հաջորդ կառավարության գերագույն խնդիրներ լինելու օր առաջ վերադարձնել մեր հայրենակիցներին։ Հաջորդ քայլը, նոր կառավարությունը պետք է վարի պրոֆեսիոնալիզմի և հստակ չափորոշիչներով կադրային քաղաքականություն, ապահովելով կառավարման համակարգի ճգնաժամի հաղթահարումը։ Պետության կառավարումից ի սպառ բացառվելու է պոպուլիզմը,
սուրտը, կեղծիկը եւ անբանությունը։ Առաջնահերթ կարգով վերականգնվելու են գյուղատեսչա եւ մշակույթի նախարարությունները, վերակառուցվելու է պետական իրավապահ համակարգը, դրանք ամբողջությամբ ծառայացնելով Հայաստանի Հանրապետության քաղաքացու։ Քաղաքում եւ գյուղերում բնակվող մարդու բարեկեցությունը լինելու է վարվող ոլորտային քաղաքականության պաշտոնատար անձի գործունեության գնահատման չափանիշը։ Տնտեսական աճը ուղղակիորեն պետք է արտացոլվի մարդկանց կենսամակարդակի վրա, ապահովելով եկամուտների կայուն աճ։ Մարդկանց վարկային եւ պարտքային բեռը չպետք է զրկի նրանց արժանապատիվ ապրելու հնարավորությունից։ Սիրելի հայրենակիցներ, սրանց հեռացնելուց հետո վերականգնելու ենք ներքին համերաշխությունը, հասնելու ենք համահայկական ներուժի մեկտեղման, վերացնելով խորացվող ատելությունը, պարակտվածությունը եւ անտարբերությունը։ Բացառվելու է մեր կյանքում անցյալի եւ ներկայի առատավոր բարքերը։ Սիրելի հայրենակիցներ, այս օրերին ձեզանից շատերը մոտենում են մեզ, արդարացիորեն ասելով, որ այս հրապարակում հաճախ հայտնվում են մարդիկ, օրինակ այսինչյան այսինչը, ով օձյոս դեմք է, ժամանակին պաշտոն է զբաղեցրել եւ դրսեւորել ոչ վայել կեցված, պաշտոնական դիրքը օգտագործել է իր անձնական հարստության համար։ Ձեզանից շատերը ասում են, այդ մարդիկ ինչ գործ ունեն այս հրապարակում, մենք այդ մարդկանց համար չենք գալիս հրապարակ։ Դուք ճիշտ եք ասում։ Նախ, խնդրում եմ ուշադրություն, մենք որևէ մեկին անձնական հրավեր չենք տալիս այս հրապարակ գալու, նաև որևէ մեկին չենք արգելում, բայց այս հրապարակից պատասխանատու կերպով հայտարարում եմ, բոլոր այն մարդիկ, ովքեր հասարակության կողմից անընդունելու են, ապագա կառավարությունում որևէ տեղ եւ դերակատարություն չեն ունենալու։ Հետևաբար, եկեք սրանով այս խոսակցությունը փակենք եւ պարզ, անկեղծ եւ պատասխանատու կերպով հայտարարում եմ, հասարակության կողմից անընդունելի նախկինում անպատշաճ վարկակից դրսևորած որևէ մեկը ապագա կառավարությունում որևէ դերակատարություն չի ունենալու, որևէ արտոնյալ կարգավիճակ չի ունենալու։ Սիրելի հայրենակիցներ, նոր կառավարությունը պետք է նաև Սփյուռքի հայ առաքելական Սուրբ Եկեղեցու ազգային մյուս կառույցների անմիջական ներգրավմամբ ձևավորի ներքին եւ արտաքին մարտարավերները դիմագրավելու համահայկական հստակ օրակարգեր։ Այսպիսի իշխանություն ձևավորելու համար անհրաժեշտ է առաջինը ազգային համաձայնության ժամանակավոր կառավարություն։ Այս մասին մենք արդեն խոսել ենք։ Նախ, որ ասում եմ համազգային համաձայնության կառավարություն, խոսքը կարող ունակ եւ ազգային ուժերի մասին է։ Սա նշանակում է, որ դերակատար բոլոր քաղաքական ուժերը, ազգային ուժերը պետք է ձևավորեն յուրահատուկ ազգային հավաքական կարող մարդկանցից, անհատներից, ովքեր կստանձնեն հավաքական պատասխանատվություն
երկիրը այս իրավիճակից դուրս բերելու համար։ Մենք արդեն այս հրապարակից հայտարարել ենք, որ այդ կառավարությունը չի լինելու որևէ մեկ անհատի, որևէ քաղաքական ուժի կամ կուսակցության կառավարություն։ Դա լինելու է ազգային լավագույն հավաքական բաղկացած կարող մարդկանցից, նորից եմ կրկնում, ովքեր կստանան պատասխանատվություն և երկիրը դուրս կբերեն այս իրավիճակից։ Ովքեր են այդ մարդիկ? Այս հիմնական հարցն է, որ այս հրապարակում անընդհատ խոսվում է։ Սիրելի հայրենակիցներ, սրանց հեռացնելուց հետո մենք հրապարակելու ենք շուրջ 250 քաղաքացիների, պրոֆեսիոնալ անհատների անուններ, ովքեր ունեն համապատասխան գիտելիքներ, փորձառություն, հայրենասեր են, ունեն կամք, վճռականություն և պատրաստակամ են երկիր այս իրավիճակից դուրս բերելու։ Ովքեր են այդ մարդիկ? Այդ մարդիկ ձեր շուրջ են, ձեր մեջ են, այս հարթակում են, ովքեր 4 տարի պայքարել են այս ապազգային իշխանության դեմ։ Հետևաբար կան այդ մարդիկ, կան այդ ցուցակները և երբ որ ասում ենք ովքեր, ասում ենք այդ մարդկանցով հայ ժողովրդի ներուժով դուրս ենք վերելու երկիրը այս վիճակից։ Հաջորդը, նոր կառավարությունում բացառվելու է կարևորագույն հարցերի վերաբերյալ վարչապետի միազնյա որոշումների կայացումը։ Պաշտպանության և անվտանգության հարցերով ժամանակավոր կառավարության վարչապետը կարող է որոշումներ ընդունել և գործադրել միայն անվտանգության խորհրդի հետ համաձայնությամբ։ Վարչապետի գերլիազորությունները սահմանափակվելու է, ներդրվելու են իրական պարլամենտական կառավարման մեխանիզմներ։ Սիրելի հայրենակիցներ, մեր երկրում խորհրդարանական համակարգը այս իշխանության օրոք չի գործում։ Սա խորհրդարանական համակարգ չէ, սա մեկ անձի Նիկոլի բռնապետության համակարգ է, այլևս այդպես չի լինելու։ Նոր կառավարությունը պետք է արագ ձևավորել զինված ուժերի բարձրագույն հրամանատարական կազմ, ուժեղացնել դիվանագիտական կորպուսը, համակարգը վերադարձնելով պրոֆեսիոնալ կադրերին, նվազագույնի հասցնելով քաղաքական նշանակումները։ Ժամանակավոր կառավարությունը անմիջապես կձևավորի քաղաքական և մասնագիտական իմաստով բարձրակարգ բանակցային խումբ, որը ոչ թե վախի, պարտվողականության, թրքամետության դիրքերից, այլ բացառապես մեր ազգային պետական շահերից ելնելով կբանակցի Ադրբեջանի, հարկ եղած դեպքում նաև Թուրքիայի հետ, բայց երբեք նշաձողը իջեցնելու ուղղությամբ չի շարժվի։ Հետևողական քայլերով մենք վերացնենք ատելության մթնոլորտը երկրում։ Մարդիկ այլևս չեն հետապնդվի իրենց քաղաքական հայացքների համար։ Իսկ օրենքը հավասար է լինելու բոլորի համար, անկախ իրենց կարգավիճակից։ Հայաստանը կրկին դառնալու է ներդրումների համար գրավիչ երկիր, իսկ Երևանը կրկին դառնալու է համայն հայության սիրելի մայրաքաղաքը։ Ժամանակավոր կառավարությունը իրավիճակը կայունացնելուց ու այս խնդիրները լուծելուց հետո ենթադրվում է գործունեությունը ժամանակավոր կառավարության կլինի 1-1.5 տարի, այնուհետև այդ կառավարությունը
պետք է կազմակերպի ազատ, արդար, մրցակցային ընտրություններ եւ այդ ժամանակ մեր քաղաքացիները անմիջական քվեարկությամբ կձևավորեն երկարաժամկետ կառավարություն։ Սիրելի հայրենակիցներ, սա է այն հիմնական դրույթները, այն քաղաքական օրակարգը, որ ձեզ ներկայացրեցին։ Մենք կարող ենք շատ մանրամասն բոլոր ոլորտներով մանրակրկիտ ներկայացնել, բայց մենք նախընտրական շրջափուլում չենք։ Կարևոր էին այն սկզբունքները, որը մենք ձեզ ներկայացրեցինք, որով առաջնորդվելու ենք։ Համաձայն եք այդ սկզբունքների համար։ Գնացինք առաջ։ Հիմա ամենակարևորը, ինչպես հեռացնել այս չարիքի կառավարությունը։ Ազգակործան վարչախմբից իշխանությունից զրկելը ենթադրում է երկու փուլ. Երկիշխանության առաջացում և գործող իշխանությունների հեռացում։ Երկիշխանությունը արդեն կայացած փաստ է, այն ունի իր հստակ դրսևորումները։ Առաջին, սիրելի հայրենակիցներ, մենք միասին արդեն ձևավորել ենք լայն համախմբում, հանրային տարբեր շերտերի ու շրջանակների աջակցությամբ։ Այս հրապարակը այլևս գործոն է։ Երկրորդ, թե երկրի ներսում, թե արտաքին աշխարհի համար այլևս հստակ փաստ է. Նիկոլը չունի լեգիտիմ մանդատ երկիրը նոր զիջումների տանելու։ Իշխանության միակ հենարանը մնացել է ոստիկանական բիրտ ուժը։ Երկրում քաղաքական ճգնաժամը։ 2021 թվականի ընտրությունները ոչ մի հարց չեն լուծել, որովհետև ճգնաժամի բուն պատճառը եւ առարկան շարունակում է մնալ իշխանության։ Իշխանությունը անկարող է կասեցնել ժողովրդի ցասումը։ Ըստ այդը, սիրելի հայրենակիցներ, որն է մեր գլխավոր խնդիրը։ Առաջին, ի ցույց դնել, որ փաստացի իշխանությունը հրապարակում է, եւ երկրորդ, ի ցույց դնել, որ իշխանությունը անկարող է որևէ կերպ կասեցնել ժողովրդի այս պայքարը եւ ցասումը։ Այլ խոսքով, ժողովուրդը պետք է դառնա իրադրության լիարժեք տերը, թելադրի իր կամքը, փակելով ու բացելով ինչ ուզում է ու երբ ուզում է։ Սա վերջնականապես ակնհայտ կդարձնի Նիկոլի իշխանության փաստացի իշխանազրկումը, որից հետո Նիկոլի իշխանության հրաժարականը կդառնա անխուսափելի։ Ինչը պետք դրա համար, սիրելի հայրենակիցներ, ընդամենը մի բան՝ մեծացնել անհնազանդության ակցիաների ծավալները, մասնակիցների քանակը եւ դառնալ իրադրության տերը։ Սա է առաջիկա օրերի մեր առջև դրված գերագույն գլխավոր նպատակը։ Ես այստեղից դիմում եմ Հայաստանի, Արցախի, Սփյուռքի քաղաքական ուժերին, հասարակական ուժերին, սոցիալական բոլոր շերտերին, մասնագիտական շրջանակներին, կարող անհատներին, հոգևոր մշակութային, կրթական, բիզնես, ռազմական գործիչներին, բոլորին։ Հայաստանը ամենքինս է, կանգնեք կողքի եւ մենք կարող ենք լուծել ցանկացած խնդիր։ Այստեղ կուսակցական պայքար չկա, արտոնյալ խմբեր ու անհատներ չկան, այստեղ համաժողովրդական ընդվզում է, հանուն յուրաքանչյուրիս արժանապատվության,
հանուն ազգային ինքնության, հանուն արդար ուժեղ եւ համերաշխ պետության, հանուն Հայաստանի եւ հանուն Արցախի։ Սիրելի հայրենակիցներ, եկեք այս հրապարակ, մաս կազմեք այս պայքարին։ Այս պայքարը հանուն Արցախի է եւ հանուն Հայաստանի։